Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի իրավական հարցերի եւ մարդու իրավունքների հանձնաժողովի երկօրյանից անցկացվում է մեր երկրում։ Հայաստանը ժամանել նաեւ ԵԽԽՎ գլխավոր քարտուղար Դեսպինա Խաչիվասիլյուցովի լիսը։ Նրան եւ հանձնաժողովի նախագահի տեղակալ Պաբլո Իսպային ընդունել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահը։ Նիստի մասնակիցներին նաեւ հերավար կարգով ողջունել է ԵԽԽՎ նախագահ Թեոդորոս Ռուսոպուլուսը, որից հետո բացման խոսքով հանդես է եկել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Հայաստանի եվրոպական ուղղվածությունը բնական ընտրության արդյունք է, հայտարարել է Սիմոնյանը, հավելել, որ այն բխում է մեր պետության ժողովրդավարական բարեփոխումների օրակարգից։ Եվրոպայի խորհուրդը Հայաստանի կարևոր գործընկերն է ժողովրդավարության, մարդու իրավունքների եւ օրենքի գերակայության ամրապնդման նպատակով մեր երկրում ընթացող բարեփոխումների իրականացման գործում։ Մեր համատեղ ջանքերի արդյունքները տեսանելի են եւ անշրջելի։ Երկրում ընթացող բարեփոխումները նաեւ անվտանգության հենարան են մեզ համար եւ ուղիղ փող կապակցված են տարածաշրջանում խաղաղության հասնելուն միտված մեր քայլերին՝ ինքնիշխան, կայուն եւ ժողովրդավար պետության զարգացման, մարդու իրավունքների եւ միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքների նկատմամբ հարգանքի միջոցով է հնարավոր հասնել հարատև խաղաղության։ Ալեն Սիմոնյանն անդրադարձել է աշխարհում ու տարածաշրջանում առաջ եկած մարտահրավերներին, խոսել Հայաստանի առջև ծառացած խնդիրների մասին։ Ցավոք Ռեյկյավիկի գագաթնաժողովից հետո մենք եւս մեկ անգամ ականատես եղանք ուժի չկիրառման սկզբունքի, մարդու իրավունքների կոպիտ խախտումների։ Բարձր ենք գնահատում Եվրոպայի խորհրդի մարմինների հասցեական արձագանքներն ու գործողությունները ուղղված Հայաստանում հաստատված Լեռնային Ղարաբաղից փախստականների կարիքներին։ Կարևոր է Լեռնային Ղարաբաղի բռնի տեղահանված բնակչության իրավունքների միջազգային պաշտպանությունը, այդ թվում Եվրոպայի խորհրդի կոնվենցիոն համակարգի ներքո։ Օգտվելով առիթից, նաեւ շնորհակալություն եմ հայտնում ԵԽԽՎ-ին, Ադրբեջանում մինչև օրս պահվող հայ գերիների հայրենադարձման հրամայ ականի հարցն ուշադրության կենտրոնում պահելու համար։ Ազգային ժողովի նախագահն ընդգծել է խաղաղության հաստատման Հայաստանի պատրաստակամությունը, խոսել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատմամբ զբաղվող երկու հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգի վավերացման մասին։ Որպես խաղաղության օրակարգի կարևոր բաղադրիչ Հայաստանը նախաձեռնել է խաղաղության խաչմերուկ նախագիծը, որը խաղաղության հարատևման մեր ճանապարհային քարտեզն է, միտված տարածաշրջանային հաղորդակցությունների արդյունավետ ապաշրջափակմանը եւ կայուն տնտեսական զարգացման ապահովմանը, հիմնվելով երկրների իրավասության, ինքնիշխանության եւ օրենսդրության, փոխադարձության եւ հավասարության սկզբունքների վրա։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահը լրատվամիջոցներին է ներկայացրել նիստերի կանոնակարգը, հայտնել, քննարկվում է ցանկացած հարց, որը կարող է տեղափոխվել ԵԽԽՎ լիագումար նիստերի օրակարգ։ Օրակարգում չկա, բայց չեն կարող խուսափել այնպիսի հարցից, ինչպիսին է Ադրբեջանում պահվող ռազմագերիների հարցը, որը բարձրացվել է նաև նախկինում եւ որի վերաբերյալ ԵԽԽՎ-ն բանաձևեր է ընդունել։ Քննարկումը կա, բայց որոշում կայացնելը հեշտ չէ, նշեց հայ պատվիրակը։ Պահանջել Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովից ինչ-որ մի բան ավել անել, մենք չենք կարող, որովհետև ըստ էության այն բոլոր օրակարգային հարցերը կապված ռազմագերիների հետ, որոնք մենք բարձրացնում ենք, բարձրացվել են եւ ստացել են իրենց համապատասխան լուծումները բանաձևերում։ Ինչ վերաբերում է կատարմանը, ինչ վերաբերում է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի հետ Ադրբեջանի համագործակցությունը, դուք գիտեք, որ եթե չեմ սխալվում, անցյալ տարի Ադրբեջանի պատվիրակության լիազորությունները չհաստատվեցին Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում եւ վերջինս չի մասնակցում ԵԽԽՎ նիստերին։ ԵԽԽՎ-ի ներկայացրած մի շարք պահանջների կատարումից հետո միայն Ադրբեջանը վերադարձի հնարավորություն կունենա, բայց առաջընթաց հայկական պատվիրակության անդամը չի տեսնում։ Խոսելով ԵԽԽՎ իրավական կոմիտեի օրակարգում եղած հարցերի մասին, Վլադիմիր Վարդանյանը լրագրողներին հայտնել է նաև. Օրակարգային հարցերից մեկը եղել է այն իրավական եւ մարդասիրական հետևանքները, որոնք կապ են ունեցել Արցախում Ադրբեջանի ռազմական օպերացիայի արդյունքում տեղ ունեցածի հետ։ Մենք ունեցել ենք հնարավորություն քննարկելու այդ հարցեր։ Դա օրակարգի, այսպես կոչված, օրակարգը հայտնի է բոլորին, բայց օրակարգի շրջանակներում մենք քննարկել ենք դա պատրաժում։ Խորհրդանշական են նաև նիստի անցկացման օրերը՝ դեկտեմբերի 9-ը ցեղասպանության հանցագործությունը կանխելու եւ պատժելու մասին կոնվենցիայի ընդունման օրն է, իսկ դեկտեմբերի 10-ը մարդու իրավունքների պաշտպանության օրը։ Վարդուհի Արզումանյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։